չի մնալու ծառի վրա։ Այստեղ խոտերի մեջ ուղղակի չի երևում, բայց սենց որ պահեք երեխոս գետնից վերցրած է, ասեմ ավելի։ Դե բան է, բա։ Այս կողքն էլ Ստե որ խոտ ա չի երևում հեն ալը, սաղ տակն ա ծիրանը։ Մաքուր տեղերը որ նայում ես, էսի մեր գյուղի գյուղամիջյան կարելի ասել կենտրոնական հատվածն ենք եկել ամենամոտ ճանապարհին։ Ստե նույն ձևի սենց ծառեր ա այդում, ընդ ծիրանանոցներ ա, դեղցենիներ ա, էս դիմացը էլի իմ տարածքն ա, ծիրանի այգի ա, խնձորի այգի ա, տանձանոցն ան գնում, հյուսիս հարա հարավի տռասի կողքերով։ Մի խոսքով էսի այն մասն ա, որ ամենա մեր գյուղի կենտրոնն ա, ոնց որ ասած, մոտիկ եկել ենք ստե, բայց սաղ տեղերը նույն վիճակն ա, դաժե այն վերևները ավելի վատ, ավելի վատ։ Էսի այն պատվաստված դեղձն ա, որ խնդրեմ։ Նեկտարինա դեղձն ա։ Այսպես վիճակ ա։ Դե մենք էլի ենք ասում, այս ամեն ինչը մենք արդեն համոզվեցինք, որ մտածված է արվել, մտածված։ Հուսով ենք, որ պատկան մարմինները կզբաղվեն դրանով, այս հարցին։ Այո, չի աշխատել, մտածված չի աշխատել, եղբայր, մտածված, 100%-անոց բան ենք։ Հեսա, ստե որ ցանկացած ավտոմեքենայի կանգնացնենք, ասենք ինչը ինչ կարծիքի ես, ասելու է, այսի մտածված չեն կրակել։ Ուրիշ կարծիք չի կարող լինել, վсё։ Իսկ այս պահին, հա, այս ընթացքում մենք 1 ժամից ավելի է գյուղի տարածքում ենք, որևէ մեկը փորձել է կապի դուրս գալ ձեզ հետ։ Ոչ ոք։ Մեր հետ ոչ ոք չի կապնվել, գյուղապետին ենք զանգահարել, ասել ա ներկայացրել եմ իրավիճակը, մինչև կեսօր մենք սպասում ենք ինչ որ մեկի արձագանքին։ Եթե մինչև կեսօր արձագանք չեղավ, ստիպված մի բան պիտի նախաձեռնենք, չենք էլ ուզում ճանապարհ փակենք, հեսա հյուսիս հարավի կողքն ենք, ցանկացած պահի կարանք իջնենք, փակենք, բայց ուզում ենք, որ ավելի քաղաքակիրթ ձևով էս հարցին մոտենանք, մենք էլ իմանանք մեզանով հետաքրքրվող կա, պետական հա, գյուղացու, մենք մեզի լավ զգանք։ Հիմի որ մի հատ ներկայացուցիչ լիներ, մենք էզի ավելի լավ կզգայինք մեզ։ Բայց որ չէ, ստիպված ուրիշ քայլերի կդիմենք, էդ էլ գյուղով կորոշենք ինչ կանենք։ Այս պահին այսքանը։ Հա։ Վարչապետին մի հատ բան կարամ ասեմ, պարոն վարչապետ, մենք դիմում ենք ձեզ, ամբողջ գյուղով համակարծիք ենք, վերահսկողություն գոյություն չունի։ Խնդրում ենք վերահսկողությունը ուժեղացնել, որպեսզի սենց, էսի չգիտեմ, որ երրորդական խնդիր ա ձեր համար, բայց էսի շատ կարևոր հարց ա երկրի համար, որ գյուղացու վերջի ապրուստը սենց գետնով ա այդում, էսի լուրջ խնդիր ա։ Մենակ ուզում ենք վերահսկողությունը խիստ պատժվեն։ Մենք ամեն օր լսենք, որ մի հատ սենց չարագործ, որ սենց ժողովրդին փաստի առաջ ա կայնում, պատժվի։ Մենք մեզի լավ զգանք։ Էս էլ էս ամեն ինչն էլ ինչի բան ա, չգիտեմ, ես իմ ինչ մեծ ակնկալիքներ էլ չունենք, բայց գոնե եկող տարի սենց խնդիր չունենանք։ Էս սրա մասին պետք է մտածել, լուրջ մտածել։ Թե չէ նստենք մեծ-մեծ խոսանք պատերի տակ, չգիտեմ, էդի մեր ձևը չի։